ուզում եք իմանալ ձեր գլխուղեղի ընդհանուր վիճակը, ինչպես է ձեր հիշողությունը, ինչպես է այն աշխատում, ինչպես է այն ձեր համար ծառայում, ապա անպայման տարին մեկ անգամ տվեք հետևյալ հետազոտություններն ու անալիզները։ Անպայման ամեն անգամ չափում եք արյան ճնշումը, ստուգում եք խոլեստերինը արյան մեջ և անպայման անոթների դուպլեքս հետազոտություն պարանոցի, որովհետև եթե խոլեստերինը շատ է արյան մեջ, ապա մանր անոթները կարող է խցանել, իսկ հետո ինֆարկտ, ինսուլտը և արյան ճնշումը արդեն ձեր համար պատրաստ է։ Սիրելիներս, էլ չեմ ասում մոռացկոտություն, էլ չեմ ասում աչքերի տեսողության, լսողության խնդիրներ, դրա համար յուրաքանչյուր տարին մեկ անպայման հանձնեք այդ անալիզները, կատարեք այդ հետազոտությունները, որպեսզի ձեր գլխուղեղը ծառայի ձեզ երկար տարիներ, մինչև անգամ 100 և ավել, առանց աթերոսկլերոզի։ Սիրում եմ ձեզ։